Nikic. Տեսեք, Ժորժը, եկեք մի երկու բան արձանագրենք, հետո անցնենք նրան, թե ինչ ունենք այս պահին։ Ըստ էության ՍԴ որոշման ուժով, պարոն Լևոն Քոչարյանը նույնիսկ 1 րոպե ավել անազատության մեջ գտնվել չի կարող։ Այսինքն ՍԴ որոշումը ենթադրում է, որ պարոն Քոչարյանը անհապաղ պետք է ազատ արձակվի։ Ներքապայն մենք գտնում ենք քրեակատորական հիմնարկում, լուծվում ենք, քննարկում են տեխնիկական հարցերը։ Ըստ էության ՍԴ-ի որոշման ուժով խափանման միջոցը այս պայդրությամբ արդեն հանրումը վերացված։ Այսինքն այնպես չի, որ անհրաժեշտ է դատախազի որոշումը առանձին խափանման միջոցը վերացնելու վերաբերյալ, որտեղ ՍԴ-ի որոշումը դրա մասով հստակ է։ Անազատության մեջ պահվել չի կարող, ինչը ենթադրում է խափանման միջոցի ապրիորի վերացում։ ՍԴ-ի որոշման ուժով նաև հստակ նշված է, որ այդ որոշումը պարտադիր է բոլոր պետական մարմինների համար, այդ թվում նաև քրեակատորական հիմնարկի։ Հետևաբար զուտ ֆորմալ իրավաբանական իմաստով այս հարցին մոտենալ պետք չի, սպասել դատախազի որոշում, որպեսզի դատախազի որոշման հիմա վրա նոր Լևոն Քոչարյանը ազատ արձակվի։ Հետևաբար քրեակատորական հիմնարկը պետք է նաև որպես այլ պետական մամին, որը ևս պետք է կատարի ՍԴ-ի որոշումը, այդ գործունեությունը ինքնուրույն կատարի, սակայն արկա է արդեն մեկ նախադեպ, դուք կհիշեք նաև ներկապային ԱԺ պատգամավոր Սարգսյան Արտուրի, Մխիթար Զաքարյանի նախկին ԱԺ պատգամավորի մասով, որ ՍԴ-ի որոշումը նույնպես եղավ, ֆորմալ առումով սպասել են դատախազի այսպես ասած գրության որոշմանը, որպեսզի զուտ ձևական տեսանկյունից ընթացակարգը պահպանվի և նրանք ազատ արձակվեն։ Սա նույն տրամաբանությամբ է գնում այս հանգամանքը, հետևաբար մենք ստիպված ենք, չնայած որ դա իրավաչափ չի, բայց ստիպված ենք ներկապային սպասել դատախազի գրությանը, դատախազի որոշմանը, խափանման միջոցի վերացման վերաբերյալ իգիտություն հայտնելու տեղեկատվության տեսանկյունից քրեակատորական հիմնարկի, որպեսզի Լևոն Քոչարյանը դուրս գա։ Պետք է լինեմ ձեր հետ ազնիվ, ես դժվար եմ պատկերացնում, թե ինչպես այդ որոշումը կամ այդ գրությունը կազմում արդեն մոտավորապես 2 ժամից ավել, որտեղ երբ որ պարոն Քոչարյանը մանդատը ստացավ, ըստ էության պարոն Արամ Վարդևանյանը ներկա է եղել նիստին և համապատասխան վկայականը տրվել է, եթե չեմ սխալվում, պարոն Վարդևանյանը համապատասխան այդ մանդատի վերաբերյալ փաստաթուղթ, ինչպես նաև խափանման միջոցը վերացնելու վերաբերյալ միջնորդությունը, գլխավոր դատախազությունը էլեկտրոնային կարգով միջնորդությունը ուղարկել է 16:45, եթե չեմ սխալվում։ Այսինքն կարող ենք արձանագրել, որ ըստ էության արդեն անցել է 2 ժամ, կրկնում եմ, դժվար եմ պատկերացնում, թե ինչպես կարելի է որոշումը 2 ժամ կազմել։ Սենց պատասխանեմ, իրանք չեն կարող դա չանել։ Կան գծեր, ներողություն եմ խնդրում, կան գծեր, որ պարզապես չի կարելի անցնել, ոչ միայն չի կարելի, նաև չեն էլ կարող անցնել։ Տվյալ պարագայում իրանք այդ որոշումը, այդ գրությունը չեն կարող չկազմել, չեն կարող չուղարկել։ Հետևաբար այստեղ ինչ-որ ֆորմալ առումով ձգձգումներ է գնում։ Ինչ առումով։ Սա պարզապես լիազորությունների չարաշահում կարադիտվի, ըստ ցան հետևանքն է կամ արդը գտնվում է անազատության մեջ, սակայն պետք է գտնվի ազատության մեջ։ Հետևանքը ակնառու, հետևաբար այստեղ միանշանակ բոլորը պատասխանատվության ենթակայ են լիազորությունների չարաշահման տեսանկյուն։ Հետևաբար ես բացառում եմ նման իրավիճակ, ուղղակի ներկապային ունենք որոշակի ֆորմալ առումով ինչ-որ ձգձգումներ, ինչը մեղմ ասած արժանի մոտեցում չեմ համարում։ Մոտ 20 րոպեից աշխատանքային օր ավարտում է, դա պայմանավորված է դատախազության աշխատանքային գրաֆիկով։ Այսինքն ձեր ասացը այնպես ընկալեմ, որ եթե աշխատանքային ժամը ավարտվել է, չեն կարող։ Լևոն Քոչարյանը ներկապային անօրինական գտնվում է անազատության մեջ։ Ճիշտ է, մինչ այդ էլ է միշտ գտնվել անօրինական անազատության մեջ, բայց եթե սույն հարցին նայենք այս խնդրու առարկա տեսանկյունից, ապա աշխատանքային ժամով պայմանավորված որևէ խոչընդոտ պարզապես չի կարող լինել։ Կլիակ, իսկ դատախազությունը արդեն կարող է մտնել խորհրդարան և պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելու գործընթաց սկսել, թե ոչ։ Տեսեք, տեսականորեն դատախազությունը այդ գործառույթը ունի, բայց քրեական դատավարության օրենսգրքի, եթե չեմ սխալվում, 121 կամ 122 հոդվածը ինչ է ասում, որ մեղադրյալը նույն գործով կարող է կրկին կալանավորվել միայն այն դեպքում, եթե առկա է նոր էական հանգամանք, որը մինչ այդ հայտնի չի եղել և օբյեկտիվորեն հայտնի չէ կարող լինել։ Հետևաբար տվյալ պարագայում որևէ նոր էական հանգամանքի մասին խոսք չի կարող գնալ, հետևաբար գլխավոր դատախազը կիրառական իմաստով որևէ հնարավորություն օբյեկտիվորեն չի կարող ունենալ։
ունենալ մտնել ազգային ժողով, անձեռնմխելիությունը հաղթարելու եւ կալանքը որպես խափանմիջոց կիրառելու միջնորդություն ներկայացնել թույլտվություն ստանալու համար։ Ֆիքսենք շատ հստակ, նորեական հանգամանք չկա։ Ես նույնիսկ որպես նախադեպ օրինակը կբերեմ։ Դուք հիշում եք նույնը Սարգսյան Արտուրի մասով տեղի ունեցավ, Արմեն Չարչյանի մասով տեղի ունեցավ եւ Մխիթար Զաքարյանի։ Այն դեպքում, երբ որ վերջինները ՍԴ որոշման ուժով, իրավունքի ուժով ազատ արձակվեցին, գլխավոր դատախազ այդ ժամանակ Արտուր Դավթյանը նոր միջնորդությամբ ազգային ժողովը մտնելու եւ անձեռնմխելիությունը հաղթարելու վերաբերյալ պահանջով չմտավ, քանի որ չուներ նորեական հանգամանք։ Սա նույն տիպիկ իրավիճակն է։ Տվյալ պարագայում ոչ մի նորեական հանգամանք չկա, որը որ գլխավոր դատախազին նախկինում հայտնի չի եղել եւ չէր կարող լինել, որով պայմանավորված նա կարող է նման միջնորդագրով դիմել ազգային ժողով։ Պարոն Ալեքսանյան, Լևոն Քոչյանը ձեզ հետ կիսվել է, ինչու հանկարծ հիմա որոշեց վերցնել պատգամավորական մանդատը։ Կա կարծիք, որ զուտ կալանքից խուսափելու համար է դա։ Նման բան չի կարող լինել, նման կարծիքները ու դատողությունները արժանի չեմ համարում։ Պարզապես այնպես է ստացվել, որ ըստ հերթականությամբ Լևոն Քոչարյանը հասել է հերթը Լևոն Քոչարյանին եւ Լևոն Քոչարյանը նաեւ ժամանակին լինելով նախընտրական ցուցակում, պատրաստական լինելով նաեւ այդ կերպ ծառայել հասարակությանը եւ իր ժողովրդին, հետեւաբար վերջինիս տրամաբանությունը այդ մասով որևէ կերպ չի փոխվել։ Ճիշտ է, բազմաթիվ այլ քաղաքական գործիչներ հրաժարվելով մանդատից չի նշանակում, որ իրենք են հրաժարվել այդ առաքելությունից ծառայել հասարակությանը, սակայն այդ պայքարը վերջիններս, եթե չեմ սխալվում, նաեւ իրենց հայտարարությամբ նշել են, որ տեսնում են նաև այլ հարտակներում, այլ ֆորմատով։ Պարոն Քոչարյանը ոչ միայն այդ հարտակում, նաև այս հարտակում է տեսնում իր առաքելության կատարումը, հետևաբար այստեղ խոսել, որ մանդատը վերցվում է զուտ նրա համար, որպեսզի ազատության իրավունքը, այսպես ասած, նվաճել, կարծում եմ արժանի չի։